Արդեն որոշել եք, թե ձեր ձայնում եք տալու։ Այո, Նիկոլ Փաշինյանի։ Որ աշխատանքն եք գնահատում։ Իր ամբողջ աշխատանքն էլ գնահատում է։ Ում աշխատանքն եք ավելի շատ գնահատում դարձի շրջանում։ Քաղաքապայմանագրի Իսկ որ առավել որ աշխատանք եք գնահատում։ ամեն ինչը լրիվ դրական է, ամեն ինչը բացասական բան չկա։ Այնքան շատ բան կա, որ ասեմ երևի կես ժամ կքաշի։ Միայն նրանց երկիրը ծաղկեցնելու են իրանք։ Ուրիշ ոչ ոքի։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներից ինչ կհիշեք։ Չեմ ուզում դրա անունը լսել։ Չեմ ուզում լսել։ Բացարձակ չեմ ուզում լսել։ Բացարձակ։ Իսկ տեղ եկեք, որ Սամվել Կարապետյանի աջակիցները ընտրակաշարք են բաժանում տարբեր ձևերով, ինչ կարծես։ Դե ամոթ մեր ազգին, որ վերցնում են, ամոթ, 1000 ամոթ, ինչ ասեմ։ Սամվել Կարապետյանին հլա մեկը հարցնի, ինքը ուզում է, ինքը ոչ էլ ուզում է վարչապետ դառնա, ինքը ոչ էլ ուզում է, ուղղակի ես չգիտեմ, սա ինչ աժատաժ է, նա չի ուզում, նա այսքան վաղ իր բերնով չի էլի, ասի հա, ես դառնամ վարչապետ, նա ոչ էլ ուզում է, ասի ես չգիտեմ, այն մարդիկ, ով որ ուզում է Քոչարյանի համար ձայներ հավաքի։ Ասեք օրինակ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներից ինչ կհիշեք։ Ոչ մի բան չեմ հիշում, բատից բացի ուրիշ ոչ մի բան չեմ հիշում։ Խորհրդարանական ընտրությունները մոտենում են, որոշել եք ձեր ձայնում եք տալու։ Դա կարծում եմ գաղտնիք է, բայց իհարկե որոշել ենք։ Իսկ ասեք ում աշխատանքն եք ավելի շատ գնահատում։ Ներկա իշխանության։ Իսկ օրինակ Ռոբերտ Քոչարյանի կառավարման Ոչ, Բայ անունը ոչ, չտակ։ ոչ։ Մասնակցելու եմ Փաշինյանին եմ։ որոշել եք ձեր ձայնում եք տալու։ Դեռ չեմ որոշել, բայց ըստ երևույթին գործող ԿՊ իշխանությանը Իրենց որ աշխատանքն եք գնահատում։ բոլոր նախագահությունը առաջի հերթին, առողջապահությունը, նամանավանդ վաստակաշատ թոշակառուներին, որ ծրի վիրահատում են, ծրի տեղեր, բուժումներ եւ այդպես շարունակ։ Սամվել Կարապետյանի Այ դա ես չեմ կարող ասել, գուցե ինքն էլ բարերար է եւ բան չունեմ ասելու, բայց դա միայն դա քիչ է։ իսկ որ ընտրակաշարքներ են բաժանում, ինչպես եք վերաբերվում։ Հիմա բաժանում են, հա, նորից։ Դե շատ վատ։ Ախր ժողովուրդը, մեր հայ ժողովուրդը ես զարմանում եմ։ Պետք է տարբերի։ Եվ այդ 5,000, 10,000, թող 40,000 լինի։ Դա ամոթ է, էլի, չի սազում։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներից ինչ կհիշեք։ Իրեք ինչ կա, ես լավ կարծիքի եմ եղել նրա մասին, բայց շատ այսպես շրջվել է իմ կարծիքը, որ տեսա, որ այս քաղաքի կեսը իր սեփականությունն է։ Ոնց կարող եմ ես այսքան տարի աշխատեմ, ձրի աշխատել եմ, ձրի եւ փաստորեն ինքը քաղաքի տերադար է։ Այդ ով է ինքը, ինձ ավելի խելոք է, 2 հատ ինստիտուտ եմ ավարտել, 10 տեղ աշխատել եմ, բայց սովորական միջին ապրել եմ։ Ճիշտ է դա։